Haik toroyana girele. Yerkich yerkchuhi derasan derasanuhi skemavor kake beishnik rus adabejanakan tandem ailes taktsnelu vochinch chuni inchkan charu chatlavoni bolori dimaknere batsel mtsrela khakakanutyun u gitek tarorinaka vorna vor et apushnere etpes el chhaskatsan vor hay hanrutyun ev khoropats uni irents vra u inchkan kitnere khoten khakakanutyun inchkan portsen khakakanapes hakapetakan haytararutyun anen Ձևանալով հայրենասեր այդքան բարկաբեկվելու են եւ հեղինակազրկվեն, եթե իհարկե որպես շոումեն մի քիչ կոնե հարգանք էին բայելում, դա էլ է ոչնչացվելու։ Արցախը վառ օրինակ, ինչ եւավ, երբ ռուսական գործակալական ցանցը Շարամանյանների ձեռքով փորձեց Արցախի լեգալ նախագահին հերացնի, արդյունքում կորցրին Արցախը ու այն նույն արցախահայերը, որոնք Ստեփանակերտի փողոցներում Արայիկ Հարությունյանի հրաժարականն էին պահանջում, որ փրկեն Արցախը, կորցրին Արցախը եւ մնացին առանց հայրենիք։ Ռետեն կարծում է, որ նույն սցենարով կարող է Հայաստանը կործանել, պարզապես Շարամանյաններին փոխարինելով, սքեմավորով եւ դերասան ու երգիչ երգչուհիներով։ Դեդաշնակ Մաշնակ Քոչարյան Սերժ, դրանք արդեն վաղուց մերժված են, ուստի նոր դեմքեր են հարկավոր։ Ծոծրակներդ կտեսնեք, Հայաստանի լեգալ իշխանության հերացում եւ Հայաստանի լուծարում չեք տեսնի։ Մեվքեք, դիմակներդ մի պատրեք, իրական դեմքներդ շատ անջորնյա եւ գարշելի։ Դիմակներով գոնե մի քիչ հարգանք ունեք։ Մի հատ ծար Հայաստանում տնկած կակ այ բոզեր հարգելի հետևորդներ սիրելի հայրենակից ընկերներ հայցում են ձեր ներողամտությունը մի փոքր բարապաշարս ոչ հայ գրական օգտագործելու համար պարզապես ներվերս չի հերիքում երբ ակնհայտ տեսնում ես հայրենիքը կործանողները ոնց են արագ-արագ դիմակները շպրտում եւ հայրենասեր ձևանալով սկսում կենացներ ասել Սրանք հույսները դրել են Բագրատի վրա, ու այսպես փորձում ապրկել միլիոնավոր դոլարների ապօրինի գույքը, բայց ցավակցում եմ, քանզի արդեն ուշը, պոեստ ուշյոլ։ Սրանց խորուրդ տվեք, որ ավելի լավա Բագրատի ձերքը բռնեք, գնաք Ռոբին էլ հայր մերը սովորեցնեք, ու ահոթեք, բայց ոչ թե ձեր ապօրինի գույքի փրկության համար, այլ հոգիների կամ բգոյի ասած ոգիների։ Հայկ Թորոյան Լևոն Շիրինյանը ի Facebook-յան էջում գրել է. Սատկած գվերագողական շարժումն իր հոգևարքի մեջ է, սակայն մեկ էլ մի ուշացած հայվան, նավկինից հայտնի մի ռաբիս, հագից ու կապից սկսած, բնակալես իր երկկողությանը արժեք տալով ամպագորգոր բառաչում է, միանում եմ շարժմանը։ Լսում ես ու զարմանում։ Այ հայվաններ, հերիք չէ հերթական ու վերջին անգամ միանակ, ենքան միացակ, որ լրիվ էշացակ։ Զամիկանյա տվիկ։ Կոպիր կիննե։ Հրամայել միանակ, բաժանվեք։ Պսակո ձեր։ Սիկտիրնևդ քաշեք մերնող Ռուսաստան։ Հայաստանը առնականանում է դերմացքներ տարերի մամուրը վրաներդ։ Պուտինի կազմակերպած Արցախի Գալադամորի սովահարության օրերին գետնի տակ անցած Գարեգին ուզուրպատորը որոշել է Կրեմլի թույնի բաժակը խմել մինչև հատակ։ Հակապետական փռովության մեկնարկը տվել է ու վերջ։ Սրբազանցների միջնադարյան մաճյան գունդը գործողության մեջ է, ոչ մի կերպ չի ուզում հայրենադավության դափնիները թողնել Նզովյալ Պետրոս գետադարձի մոտ։ Շշմելու է, ակնհայտ է, որ կրերագողական խորքի պետությունը, որի ողնաշար Ալևի կացու հարվածների ծատկով Վարաբաղյան կլանն է, Հայաստանի Հանրապետությունում իրականացնում է տնտեսական ու քաղաքական սաբոտաժ, ընդդեմ հայոց անկախ պետականության, հոգուտ Կրեմլի հակահայ ձգտումների ու ադրբեջանի շահերի։ Լևոն Շիրինյան Տիգրան Սիմոնյանը գրել է. Լսիր, եթե դու հայ ես, եթե քո երակներում մաքուր հայկական արյունն է հոսում, ուրեմն հպարտացիր, որ ունես այսպիսի վարչապետ, կանգնի նրա թիկունքին ու համոզված երիր դու ու քո սերունդները, եւ լավ եք ապրելու, եւ հայ եք մնալու, եւ ձեր լեզուն եք պահելու, եւ ձեզ նվաստացնող երբեք չի լինելու։ Քայլիվ քո վարչապետի կողքով, գլուխդ բարձր ու հպարտ, դու ամաչելու ոչինչ չունես։ Այդ մասին թով մտածեն բոլոր նրանք, ովքեր սրիկաների կողքից տեվ չեն գնում։ Ամոթ նրանց, ինչի համար է մայիսի 26-ի հանրահավաքը։ Այն հարաբավցի Ռոբերտ Քոչարյանի ու նրա գլխավորած Ղարաբաղյան խունտայի պայքարն է Հայաստանում ծնված, հայկական ոգով դաստիարակված չթալանչի, չկողոպտիչ, չդավաճան, չստող մարդասեր ու հայասեր, հայրենասեր, բարի ու անավարտ ոչ մեկի չսպանած, բոլորիս կողմից սիրված ու հարգված Նիկոլ Փաշինյանի Հայաստանի անկախության ու պետականության դեմ։ Ռոբերտը ելույթ ունենալով Վարաբավցիների առաջ հայտարարել է. «Շուտով Նիկոլին գցելու ենք ու նորից իշխանությունը վերցնելու ենք մեր Վարաբավցիներից ձեռքը։ Դուք պետք է իշխեք, դուք եք դրան արժանի»։ Ահա Վարաբավցի Ռոբերտ Քոչարյան արյունարբույի նպատակներն ու իվծերը։ Եվ դու Հայաստանում ծնված հայ կաթը կերած մարդ, քեզ թույլ ես տալիս ջուր լցնել Վարաբավցի Ռոբերտի ջրավացին, հա՞։
Ту намус чунес, ту тасип чунес. Моратсар айм болор навастатсумнера, таланнера, спанучуннера, моратсар, Никола Азад, Анкаф, Фавав, Харуст Хайестане узум каруцел. Искинче узум айк марта спана, искинч карове узел ми март, боритер кера шавафватсен хай арюнов. Хайестанци хай, минако барцун кивера, чинкнес харабавцу даваджанаган фелькин. Русастанից ավտոերթով ու այլ ճանապարներով Հայաստան ժամանող դավաճանների առաջ փակել հանրապետության սահմանները։ Սրիկաները պուտինականներ են բոլորը։ Տիգրան Սիմոնյան, Նատալի Ալեքսանյանը գրել է. Միտինգին մասնակցելու հայտ ներկայացած գործիչների ցուցակը խոսում է նախկին քաղաքական և ռազմական գործիչներ, պատիվը վաճառած մտավորականներ, դաշնակ ահաբեկիչներ։ Ճիշտ եք անում, ցույց տվեք ժողովրդին ձեր դեմքը, մենք պիտի հատ առ հատ ճանաչենք 30 տարի մեզ թալանած ու մեր զավակներին սպանած հանցագործներին։ Պետականությունը բոլորից ուժեղ է, ու ես ձեզ խոստանում եմ, որ ձեր շարժման անկմանը հետևելու է ձեր անձնական անկումը։ Դուք այլևս Հայաստանում հաջողություն չեք ունենալու։ Դրեք ձեր տապանաքարը։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք իմ ժողովրդին։ Նիկոլ, հետ դենք, դու խով։ Նատալի Ալեքսանյան, Մայիս Սաֆարյանը գրել է. Ուրեմն, պարզվում է, որ արքեպիսկոպոս Բագրատը մինչև ձեռնադրվել է եղել է քաղաքականության մեջ, այն մի անդամ է եղել։ Իսկ ով է եղել և կա այդ կուսակցության նախագահն ու հիմնադիրը, կարծում եմ բոլորն էլ գիտեն Պարույր Հայրիկյանը, որը այժմ սատարում է իր քաղաքական զավակին։ Դա էլ քիչ է, սույն դև չձեռնադրված անձը Վազգեն անունով ընկերների մոտ Վզգոն մասնակցել է մարտական գործողությունների Գորիսի շրջանում։ Եթե չեմ սխալվում, Վազգեն Սարգսյանի հրամանով Պարույր Հայրիկյանը նշանակվեց Գորիսի բարետ։ Վստահ եմ, որ այդ որոշման հիմքը քաղաքական էր։ Ինչ որ է, այ մի ջոկատը, որի կազմում էր իր ասածով Վզգոն, Պարույր Հայրիկյանի հրամանատարությամբ տալով տասնյակ զոհեր պարահևորեն տապալեց մի քանի օպերացիա, որից հետո այդ բավտաֆնդիրները հեռացվեցին ռազմական գործից։ Ու գնացին գիտեք ուր, չսխալվեցիք, ազատության հրապարակ, պայքարելու հողատու, թուրքացին իշխանության դեմ։ Չեմ կարող չպատմել մի բան, որը իմացողներից շատերը զոհվեցին, մի մասը մահացան, մի որոշներն էլ, հնարավոր է, որ մոռացել են։ Բայց ես չեմ մոռացել։ Երբ Պարույր Հայրիկյանը դարձել էր զորավար, մտածեց, որ իրեն թուր կայծակին է պակասում ու դիմեց պարապետին ռազմամթերքի մի երկար ցուցակ պահանջ ներկայացնելով։ Ու գիտեք ինչ էր այդ ձեկույց պահանջագրի վրա մակագրել Վազգենը։ «Գուշակեք, չգուշակեցիք, մեկնաբանություններում կգրեմ»։ Ու այսքանից հետո ինչ որ մեկը թեկուզ վեղարով կամ խաչով համարձակվում է Վազգենի անունը տալ։ Դա ինքը սրբապվծությունն է, միայն այն, որ Բագրատը ինչպիսի քինով լկտիաբար երես է տալիս Արամ Զավենի Սարգսյանին, ուզում ցավացնել նրան, ցույցը տալիս նրա ոչ միայն կեղծ հոգևորական լինելը, այլև մարդ չլինելը։ Մայիս Սաֆարյան, Արթուր Միրզոյանը գրել է. Էն Արամոն 4 հատ երկ ունի, երկու կինոյի մեջ էլ կես րոպե երևացել է, իրան դրել է թույն արվեստագետի տև։ Բայց ոչ ռիտուլիկի ծնունդներից էր բացակը, ոչ էլ հակաժողովրդական հավաքներից։ Հմի դու արվեստագետ ես, թե է պրոստը հավայի ընտիմադիր։ Հ. Արա, Արթուր Միրզոյան։